normal, մրցակց այն։ Ինչպես է պայքարելու միջոցները, ինչ միջոցներով։ Պայքարելու ինչպես նախորդ անգամներ դրական փոխանակ։ Ձեր մրցակիցներին համարում եք կին ներսում, թե այլ ուժերի տեխնատուներ։ Դե իհարկե առաջերտին մենք կի տեխնատուներով հիմնակիցներ ենք։ Դու բարդը Ղուկասյանն ես համար առաջնային մրցակիցը։ Բոլոր այն տեխնատուները, որոնք ներկայացի չեմ, բնականաբար մենք աշխատում ենք։ Ինչ հարաբերություններ ունեք Մարտուն Գրիգորյանի հետ։ Բոլորը դրական։ Կա տեղի տեսակետ, որ հայկականները դուրս են գալիս իրար դեմ այս ռեյտինգային դրակարգով, արդյոք դա իրար դեմ շատ գոպիտ է, ասած, մեծ մրցակցություն իհարկե տեղի կունենա։ Ովերավոր է ինչ որ Բահրամ Բաղդասարյանը չէր բացառել ինչ որ միջադեպեր, ասում է հնարավոր է։ Բացառում չեմ կարծում։ Գոնե Շիրակի մարզում չեմ կարծում։ Իսկ նախին քաղաքապետի Վարդան Ղուկասյանի առաջադրումը ինչպես է դիտարկում 20-որ Վարդան Ղուկասյանը քաղաքում ամեն դեպքում հայտի անձնավորությունագիտը երկրորդային քաղաքապետները իր որոշումն է բնականաբար այսինքն ամեն դեպքում մտավախություն ունեք չանցնելու չէ ռեալիստ եմ ես հիմա գիտեմ ինչքան հնարավոր եւ այդ մեր պլանները կարող է մտավախություն կհավաքի հկնդիմրիո Երբեք չի հավաքել։ Իսկ եթե այդ մտավախություն ունեք, ինչու ուրիշ դաշնքով կամ կուսակցությամբ չփորձեցիք մասնակցել։ Հիմա ես սկսեցի անդամ եմ դեպուտատ դառնալու, ավելի պատրաստ եմ։